Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Սիրելի հայրենակիցներ, պարոն Ղալաքարյան, առաջ հայացքից թվում է, թե դուք մեծ գործ եք արել, բայց խոսքը վերաբերելի է ընդամենը ծնհալի ջրերի մասին, որոնք ի սկզբանե տարիների վեր առանց ասույց ձևավորելու, դրանք գետերի անձևաճրերն են, որոնք որ կարճ ժամանակների հատվածում է հոսում, այսինքն կարող է լինել կարանային հեղեղումների ժամանակ եւ ավարտվել հունիս ամսին էլի։ Ես կարծում եմ դրա փոխարեն կարելի էր ջրային կառավարման ոլորտը ենթակառուցվածքները ճիշտ կառավարել, որի արդյունքում 40-ից 50% կորուստ չունենայինք եւ ռոռոկման ջրի սակագինը 11 դրամից նվազեցնել։ Դա ավելի հստակ նախագիծ է, որը կարծում եմ պետք է բերվեր։ Եվ ստեղ թվեր եք նշան նախագծի մեջ 80,000 հեկտար, 84,000 հեկտար։ Բազմաթիվ արդյունքների եւ վիճակագրություն այլ եմ, ձեր ռոռոքելի տարածքները ընդամենը տատավում է 32,000 հեկտարից մինչև 35,000 հեկտար, որը որ չհստակեց, այսինքն դուք ասույց ձևավորելուց էլ 3,000 հեկտարի տարբերություն ունեք, հիմա ստեղ եկել եք եւ մեծ ոգևորությամբ ասում եք, որ ժողովուրդ ջան, տեսեք մենք դա ի սկզբանե էլ առաջի ջրերը որ եկել է գյուղերում ովքեր կապրեն վկայեն, դրանք ծնալքի ջրերն են, սացիլացման ջրերն են, որոնք տարիների վեր եկե անվճար այդ առաջի ջրերը ժողովուրդը տվել են, ասում եմ, դրա փոխարեն ձեր ոլորտում ավելի կարևոր խնդիրներ կա, որոնք լուծել չեք լուծել։ Եվ երկրորդ հարցը շրջակա միջավայրի նախարարին հարց տվեցի, որ դուք 21-27 թվականներին Սևանա լճի կառավարման ծրագիր եք որդեգրել, որի արդյունքում 2 միլիարդի վարկայի ծրագիր հաստատվի։ Եվ Գավառ քաղաքի կեղտաջրերի մաքրման կայանը պետք է 25 թվականի 3-րդ եռամսյակում շահագործման անցնվեր։ Չկա։ Մարտունի Վարդենիս էլ չասած։ Հիմա ուզում եմ հստակ ասեմ, 802 միլիոն դրամի պայմանագիր ստորագրվել, որտեղ ջրպետկոմը իրավական առումով կողմ է եղել։ Այդ գումարները ինչ եղավ։ Եվ շրջակա միջավայրին հարց եմ տալիս նախարարին, ասում եմ, այդ գումարները ինչ, ասում եմ, մենք խաբար չենք դրանից։ Սիրելի ընկեր, դու կողմ ես բոլոր առումներով, ոնց խաբար չես, դու հստակ ավարտում եմ։ Հստակ վարկային ծրագիր ես, միջոցներ ես բերել, ֆինանսական բեռ եւ տոկոսադրույքներ եք դրել ժողովրդի վրա։ Հիմա էլ ասում եք մենք խաբար չենք, ուզում եմ այս երկու հարցերին հստակեցնեք, որպեսզի մեր հանրությունը եւ ես կարողանամ իմ ուզող հարցերին սպառիչ պատասխաններ ստանամ։ Շնորհակալ եմ։